Եթերում Էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո։ Այսօր Եռաբլուրում հավաք են անցկացրել ազատամարտիկները, նրանց վրդովեցրել է վերջին օրերին հայրենիքի համար մեծ ծառայություն մատուցած հրամանատարների ու ազատամարտիկների նկատմամբ կատարված բռնությունները և իշխանության վերաբերմունքը, գտնել ու պատժել մեղավորներին, աշխատանքից ազատել ոստիկանապետի տեղակալին։ Եռաբլուր զինվորական պանթեոնում հայտարարել է ազատամարտիկների դաշինք կազմակերպությունը, հավաքին մասնակցել են նաև դաշինքի մեջ չընդգրկված ազատամարտիկներ և հրամանատարներ։ Մի քանի 100 ազատամարտիկներ ու հրամանատարներ Եռաբլուր զինվորական պանթեոնում հարգանքի տուրք են մատուցել և ծաղիկներ են դրել սպարապետի ու զինակից ընկերների հիշատակը հավերժացնող հուշաքարին։ Այս սուրբ վայրում համախմբվել են քննարկելու ստեղծված վիճակը և որոշել մեր անելիքները, ասել են ազատամարտիկների դաշինք կազմակերպության անդամները։ Հրամանատարներ Ռազմիկ Պետրոսյանի, Մանվել Եղիազարյանի, ազատամարտիկ Սուրեն Սարգսյանի և մյուսների նկատմամբ կատարված բռնության վերաբերյալ ազատամարտիկների դաշինքը հանդես է եկել հայտարարությամբ։ Ազատամարտիկների դաշինքը հայտարարում է. Առաջին, դատապարտում է վերոհիշյալ բռնության դեպքերը, պահանջում սև ժամկետներում բացահայտել դրանք և պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Երկրորդ, պահանջում է ներքին զորքերի հրամանատար փոխոստիկանապետ Երանեսյանի անհամախ պաշտոնանկությունը և օրենքի շրջանակներում նրան պատասխանատվության ենթարկելը, հիմք ընդունելով այն, որ Երանոսյանը իր հրապարակային ելույթներում փաստացի խոստովանել է իր մեղսակցությունը և հավանաբարչությունը կատարվածին։ Աղսումվում է ազատամարտիկ հասկացողությունը։ Եթե նման կարգ հրամանատարները կարող ասել շանթուլի պես անգամ ես շանթուլը չեմ։ Շանթուլի պես իր անգիժները կտրեմ, ով կասի ես Միքայել Սասուն եմ, կանքեմ տրիմ ժողովրդին պետությանին պետականության համար։ Մեզ վրա հարձակվելով ու բռնություն գործադրելով հնարավոր չէ ընկճել ու վախեցնել մեզ, ասել են բռնության ենթարկված հրամանատարները։ Մեզ վախեցնել հնարավոր չէ, մենք ավելի քան միավորվել ենք այսօր, ավելի քան միասնական ենք, քան երբևէ և զորավիգ ենք կանգնելու մեր ազգին, մեր ժողովրդին և պատահական չէ, որ տեղն ընտրվել էր մեր հավաքի մեր սրբավայրում, այնտեղ, որտեղ մենք ազնիվ ենք եղել յուրաքանչյուրս միշտ և նաև հաշվետվության են գալիս։ Հանկարծ մեկն ու մեկը չընկճվեք, լավ է, որ դեպքը եղել է իմ հետ և Ռազմիկ Պետրոսյանի հետ, այլ ոչ թե շարքային ազատամարտիկի հետ, եղել է մեր հետ, մենք հարցերի լուծումը գտանք ու մենք պարտավոր ենք և Սուրենին ներողություն և մյուսի, և մենք պարտավոր ենք ամեն դեպքում խտացնելու մեր շարքերը, մենք պարտավոր ենք մեր հայրենիքը ավելի շատ սիրելու, քանի որ մենք ուրիշ ճանապարհ չունենք այդ դժբախտությունից պրծնելու։ Ազատամարտիկները նշեցին, որ այլևս ոչ մի անօրինականություն չեն հանդուրժելու և թույլ չեն տալու որևէ մեկին հայ մարդու վրա ձեռք բարձրացնել։ Եթե ժամանակին հայրենիքն ու հային պաշտպանել ենք արտաքին թշնամուց, պատրաստ ենք նաև ներքին թշնամիների դեմն առնել, ասել են ազատամարտիկները։ Ես տերորի եմ եթալու, բարձ ասում եմ, թող լսել, չեմ վախենում։ Ես առաջարկում եմ ձևավորել այս դաշինքին կից կառույց, որ զբաղվի ազատամարտիկների անվտանգության։ Բերեք մեծ այս բան ձևավորենք, ժողովուրդ։ Հավաքվում ենք ամբողջ ազգով։ Կատարում է որևէ տեղ մատ ոտնի ձգություն։ Մի ակցիա անենք, հայտարարենք ամբողջ Հայաստանի Հանրապետությունով, ով որտեղ կանաց էսի ժամին մեքենայով կանի ճամփի մեջտեղ չքշի։ Պետք է հարձակվենք մատ փողոց փակենք։ Պետք է թող մի հատ նախարարության դեմ կանգնենք ժամերով որ բանենք։ Այս բանը պետք է վերանա։ Ազատամարտիկների կարծիքով պետք է վերջ դնել ստեղծված վիճակին, քանի որ այն սպառնում է նաև երկրի անվտանգությանը։ Ես ուղղակի ուզում եմ մեզ ասեն, իշխանավորը բեսպրեդելա քաղաքական գործիչը, որ այսօր Հայաստան աշխարհում այնպեսի ծանր վիճակ է, այսօր Ղարաբաղի սահմանի վրա անդադ կրակում են, մեր երեխաներին սպանում են, ու առանց ոչ մի բանի մամուլը գրում է, որ այս մարդուն ծեծեցին, մեզ չեն ծեծել, մեզ հարվածել են, դա մեզ չեն հարվածել, դա հարվածել են հայ ժողովրդի հոգեբանությանը, բայց մենք վաղը կարող ենք երկիր տալ։ Կասկածի նշույլ արդեն չկա, որ սրանք բոլոր բռնությունները շահկապված իրարտևից նույն ձեռագիրն են և ծայրահեղ ձևով կազմակերպված, քանզի եթե չի դատապարտվում մեկ բռնություն և դա շարունակականություն է ունենում, դա պիտի արդեն մտահոգեր իշխանություններին։ Արթուր Հակոբյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։
Ազգային անվտանգության խնդիրներից մինչև եվրոպական դատարան, մանկավարժի ծեծից մինչև ոստիկանի վերադաստիարակում։ Շաբաթվա թեժնորություններն ամփոփել է իմ գործընկեր Տաթև Դանիելյանը։ Աշխատանքից ազատվել է Հայաստանի ատոմային էլեկտրակայանի տնօրեն Գագիկ Մարկոսյանը։ Արդեն մի քանի օր է, ինչ Մեծամորի ատոմակայանի տնօրենի պարտականությունը կատարում է Մովսես Վարդանյանը։ Նախկինում նա ատոմակայանի գլխավոր ճարտարապետն էր։ Կադրային փոփոխություն ըստ մամուլի առնչվում է ազգային անվտանգության խնդիրներին։ Սրան զուգահեռ կալանավորվել է ատոմակայանի կոմերցիոն հարցերի նախկին փոխտնօրեն Ռուբիկ Մովսիսյանը։ Առաջադրած մեղադրանքը դեռ չի հրապարակվում։ Սյունիքի մարզի Կապանի երկրորդ դպրոցի տնօրեն Լյուդվիգ Հարությունյանին մարզպետի աշխատասենյակում ծեծել են։ Մանկավարժը Սուրիկ Խաչատրյանի հասցեին վատ է արտահայտվել։ Մամուլի փոխանցմամբ տեսնողներ են եղել, թե ինչպես է դպրոցի տնօրենը ձեռքը բռնած կաղալով դուրս եկել մարզպետի աշխատասենյակից։ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը սակայն Ժողովուրդ թերթի հետ զրույցում ասել է, որ այդ լուրերը շրջանառության մեջ ծնող մարդիկ ցանկանում են ընդհանրապես գովազդել իրենց։ Ոստիկանության պետի տեղակալ Լևոն Երանոսյանի վերաբերյալ մամուլի հրապարակումների կապակցությամբ նշանակվել է ծառայողական քննություն։ Պարզվել է, որ Երանոսյանը չի ցուցաբերել զսպվածություն եւ լրագրողի հետ հեռախոսազրույցի ընթացքում կատարել է անհարկի մեկնաբանություն, դրանով իսկ խախտելով ոստիկանության ծառայողի էթիկայի կանոնները։ Ոստիկանության պետի հրամանով Լևոն Երանոսյանին հայտարարվել է նկատողություն։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի նախկին սեփականատերը երկու հայց է ներկայացրել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Փաստաբանի փոխանցմամբ ինքը գաղտնիության համաձայնագիր է ստորագրել եւ չի կարող հայտնել, թե եվրոպական դատարանում ինչ է վիճարկվում։ Նախկին սեփականատերը Հայաստանի դատարաններում էլ գործ ունի։ Հայցերից մեկը վերաբերում է կառավարության որոշումը չեղյալ համարելուն, համալիրն անօրինական ճանապարհով աճուրդի հանելուն։ Տաթև Դանիելյան, Էպիկենտրոն։ Նայրիցիներն այսօր շարունակել են բողոքի ցույցը եւ նրանք կրկին հավաքվել են կառավարության շենքի առաջ։ Գործարանի ներկայացուցիչներին տնօրենի գլխավորությամբ ընդունել է վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Թող իրանց խիղճը իրանց մնա։ Եթե մարսելու են, թող մարսեն։ Ամեն ինչ էլ պատրաստ ենք մենք։ Էլ արդեն տեղ չեն թողել, որ մարդիկ գոյատևեն։ Նայիրիդ գործարանի աշխատակիցներն են, նրանց մի մասը իրեն համարում են նախկին աշխատակից, ոմանք էլ հույս ունեն տեղ գտնել վերակազմավորվող աշխատակազմում։ Բոլորին այստեղ բերողը չվճարված աշխատավարձն է եւ ոչ միայն։ Նայիրիդի ճակատագիրը մտահոգում է ոչ միայն երբեմնի արդյունաբերական հսկայի աշխատակիցներին, այլև կառավարությանը։ Տարիներ ինչ որևէ ներդրող չի պատրաստվում վերագործարկել գործարանը։ Մենք պատրաստ ենք, եթե կլինի առաջարկ հիմնավոր, որ Նայիրիդը կարող է աշխատել, կառավարությունից ինչ կա կախված, մենք աջակցում ենք, որ աշխատի։ Նաև 2000-ից ավել մարդիկ են աշխատում եւ որպես վարչապետ, որպես կառավարություն մեզ համար նաև դա կարևոր է, որ մարդիկ իրենց աշխատանքը չկորցնեն, ունենան աշխատանք։ Արդեն որորդ անգամ նայիրիցիները կառավարության առաջ են, վարչապետն էլ մի քանի անգամ հանդիպել է նրանց ներկայացուցիչների հետ։ Ոչ աշխատանքային օրը չի խանգարել, որպեսզի խնդիրը դուրս չգա օրակարգից։ Այլ հարց է, թե բավարարում է արդյոք նայիրիցիների ներկայացվող լուծումը։ Ասում եք, որ գիտեք, մեր պարտքերը փակեք։ Ես գտնում որ դա ճիշտ եք ասում, ունեք բարոյական իրավունք եւ ընդհանրապես իրավունք ունեք։ Պահանջում են ձեր աշխատավարձը, բայց ոչ վարչապետից, ոչ էներգետիկա եւ բնական պաշարների նախարարից։ Դուք ունեք տնօրենների խորհուրդ, որոնք որ պատասխանատու ունեք տնօրեն։ Վարչապետի հետ հանդիպումից հետո հեռանում է Նայիրիդի տնօրենը, թե ինչ են խոսել ներսում, դրսում բարձրաձայնում են արդեն գործարանի մամուլի քարտուղարն ու արհմիության նախագահը։ Գնաց գործարան տնօրենը։ Գնաց։ Համոզեցին։ Ճիշտ եմ ասում, բա ինչ ասեմ բա։ Ասես դաշե այսօր եկեք։ Բա կոկայնը ժողովրդի կողք կոկայնը։ Այսօր եկեք։ Ես փող չունեմ տրանսպորտի որ գնամ։ Ինքը տաքսի ավտոյով ֆռում է, ես իր հետևից ընկնեմ գնամ, գամ խի։ Ասելու բան ունի, թող կանգնի, ասե ժողովուրդը ստեղ է։ Մեղավորները ստեղ դրած չեն։ Մեղավորները արդեն Ամերիկայում են, մյուս նախարարներն են որ ելել են։ Պարչի արդեն, էլ ինչ ասենք։ Երկու շաբթի օրը տալիս են մեկ աշխատավարձ։ Խոստացան նաև, որ հունվարին եւս, հունվարի 15-ից 20 ընկած հատվածում եւս մեկ աշխատավարձ կտան։ Մինչդեռ ունեն 18 ամսվա պարտ միջինը, մարդիկ կան, որոնք ունեն նաև 24 ամսվա պարտ, մարդիկ կան, որոնք 12 կամ չգիտեմ 14 ամսվա պարտ ունեն։ Մոտ 18 ամսվա աշխատավարձից երկուշաբթի կստանան միայն մեկ ամսվանը։ Այս պահին դա է ամենահստակ բանը։ Իսկ թե ինչ է լինելու հետագայում կրկին ոչ ոք չունի պատասխանը։ Այն հարցին, թե ինչ վիճակում է հայտնվելու այն ժողովուրդը, որը ազատվելու է աշխատանքից ամսի 6-ին եւ մնալու է փաստորեն, պրակտիկորեն մնալու է փողոցում, պատասխանը եղավ, ինչ ուզում են թող անեն, իրավունք ունեն գնալու դատարան։ Ասե նախարարը։ Այսօր հեռանում են կառավարության առջևից, իսկ երկուշաբթի խոստացված աշխատավարձն անգամ նայիրիցիներին հետ չի պահի ցույցը շարունակելուց։ Արդեն գործարանի առաջ առավոտյան 8-ից 8:30 նրանք կլինեն մարտական դիրքերում։ Քրիստինե Սուքեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։
Մասնագետների կանխատեսմամբ գնաճն արդեն իրողություն է, գրեթե բոլոր ապրանքները սննդամթերք, հագուստ, տնտեսական պարագաներ, կահույք, դեղորայք և նույնիսկ բազմաթիվ ծառայություններ թանկացել են։ Ամանորը թե փոխարժեքի տատանումներն են պատճառը, մինչև տնտեսագետները վերլուծում են, սպառողն արդեն կքել է գների տակ։ Գյումրու իմ գործընկերների տեսանյութը։ Մեկակալի մեջը նորա դառնա 10,000 դրամ, այդ մարդը ջեբ նոր պարա չեղնի, ինչ պիտի տառնի, ինչ տառնի, դյա եկոց Սուրբ Սարգիս է, ծնունդ է, բանը նոր տարի է, ինչ պիտի դնես սեղանի վրեն, որ պարա չունի, ինչ տնե։ Բնակչությունը դեռ վաղուց էր կանխատեսումներ անում, հաստատ գիտեր, որ հատկապես ամանորին ընթառաջ բոլոր ապրանքները կթանկանան, միայն թե ինչպես ասում են ուրբաթը շաբաթից շուտ եկավ, շուկայում գները օրորի բագրի թռիչք են կատարում, սննդամթերք, միրգ, բանջարեղեն, մսամթերք, կատնամթերք, հաց, առանց տարբերակման թանկացել են բոլոր ապրանքները։ Լրիվ է տուժում, ոչ թե 1 կիլոն բան պետք է վերցնե, չի կրա վերցնե, ինչը վերցնե, պարավոր չկա ջեբը, ինչ վերցնե։ Ապրանքները թանկ են։ Որ ապրանքները հատկապես։ Ասենք, հարեշկի կպան էլ այդպես, դե մնացած մերկերն են մի քիչ թանկացել։ Նվազագույն աշխատավարձը բարձրացավ, խոստանում են գալիք տարում բարձրացումներ կրկին կլինեն ոչ միայն աշխատավարձի, այլև թոշակների ու նպաստների պարագայում։ Միայն թե երբ դրանց բարձրանալուն զուգահեռ նաև շուկան է գնաճ արձանագրում, բնակչության կենսամակարդակը ոչ միայն նույնն է մնում, այլ մի բան էլ գնալով նվազում է։ Ցողը թանկացել, աղջիկյան, որը չէ թանկացել։ Շիրանույթից բռնած, մսից, ամեն ինչից, մենակ բազարի միսը քշի մեժան։ Սաղն է թանկացել։ 15% պատկիատը շիրանույթը թանկացել, մարդիկ իջը դա, հետո երեգեք տելևիզորը հաղորդեցի գազը կթանկնա։ Գազը թանկացավ, տրանսպորտ ինքնիստան կթանկնա, ուզեք չուզեք կթանկնա։ Հացը թե 130-ով չէին կրնարնի, հինտարել է 140։ Աղջիկյան դե պատկերացա օրական մաշտիկ իշկան հաց կարնեն, հմ իշկան բդարին, քաշնել են չէ։ Մասնագետները որպես աննախադեպ գնաճի պատճառ ներկայացնում են փոխարժեքի տատանումը։ Դոլարի գինը ժամ-առժամ վերելք է արձանագրում, փոխարենը դիրքերը հետզհետե զիջում են հայկական դրամն ու ռուսական ռուբլին։ Ամերիկյան դոլարը դեռևս արժևորվելու է, որը կտանի դեպի համաշխարհային շուկայում արժևորման, իսկ դա հետևանք կլինի Հայաստանի Հանրապետության ֆինանսական շուկայում, որ դեռևս գնաճ մենք կնկատենք որոշակի արժեզրկում դրամի, չնայած կենտրոնական բանկը որոշակի միջոցառումներ է իրականացնում, որոշակի քայլեր է իրականացնում, որոնք կանխարգելում են ինչ-որ չափով դրամի արժեզրկումը, բայց համաշխարհային շուկայում տեղի ունեցող իրադարձությունները հուշում են այն մասին, որ այնուամենայնիվ այս տենդենսը թեկուզ եւ ավելի, ասենք, ոչ արագ տեմպերով դեռևս սպասվում է։ Մենք հանդիսանում ենք համաշխարհային տնտեսական այս ընտանիքի ճիշտ է փոքր, բայց անդամներից մեկը, սա մի գործոն է, երկրորդ գործոնը կայանում է նրանում, որ Ռուսաստանը հանդիսանում է մեր թիվ 1 արտաքին առևտրային գործընկերը եւ ներդրումները Ռուսաստանի Դաշնության Հայաստանի Հանրապետությունում ամենաբարձր տեսակարար կշիռն են կազմում։ Եթե դրամի արժեզրկումը բերել է գնաճի, ապա ինչն է տեղական ու նաև այն ապրանքների թանկացման պատճառը, որոնք ընդհանրապես կապ չունեն դոլարի թանկացման հետ, մասնագետները պարզաբանում են։ Հարկավոր է բերել մեր ավանդական հայոց նոր տարին, որովհետև էլի փորձը ցույց է տալիս, որ ամանորի նախորդին ճիշտ է այս տարի մի քիչ ավելի շուտ սկսվեց այդ աժոտաժը, մտավախությունները կապված նաև դրամի փոխարժեքի անկման հետ, բայց միշտ փորձը ցույց է տալիս, որ ամանորի նախորդին մեզանոց գները բարձրանում են ու միշտեր բոլոր այլ երկրներում հակառակ երևույթներ տեղի ունենում։ Այն ապրանքները, որոնց վրա դեռևս ազդեցություն չունի դոլարը, դրանք էլ են թանկանում։ Հայկական մենտալիտետը, մեր հայտնի հայաստանյան մենտալիտետը տանում է դեպի նրան, որ որոշ թանկացումներ, գնաճի որոշակի դրսևորումներ արհեստական են։ Թե երբ կկարգավորվի շուկայի վիճակը դեռևս անհայտ է տոներից հետո ու նաև դրամի արժևորման պարագայում պարզ կդառնա, թե արդյոք ապրանքը նախկին գներով կվաճառվի։ Ըստ տնտեսագետների դրամը որոշակիորեն կկարգավորվի, սակայն գնի զգալի փոփոխությունների սպասելն իզուր է, հատկապես երբ հունվարի 1-ին Հայաստանն արդեն կլինի Եվրասիական տնտեսական միության անդամ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, Գյումրի, Էպիկենտրոն։
Ադրբեջանցի դիպուկահարները այսօր վաղառավոտյան կրակել են Տավուշի մարզի Բերքաբեր գյուղի ուղղությամբ արձակված երկու փամփուշտը կպել են այդ գյուղի բնակիչ Աղասի Թամրազյանի ոտքերին։ Այս մասին հայտնել է Բերքաբերի գյուղապետ Արթուր Մադաթյանը։ Գյուղի բնակիչներից մեկը Աղասին ջրամբարում ձուկ էր որսում, երբ ադրբեջանցիները մոտ 10 անգամ կրակել են ուղիղ նրա վրա։ Երկու ոտքն է վնասվել, բարեբախտաբար կյանքին վտանգ չի սպառնում, ասել է գյուղապետը։ Նրա խոսքով ադրբեջանական կողմը կրակել է նաև այլ գյուղացիների ուղղությամբ։ Նրանք կարողացել են արագ կողմնորոշվել եւ թաքնվել։ Տուժածի հայրը Յուրի Թամրազյանը մեծ զրույցում մանրամասներ է հայտնել։ Դեպքը եղել է ժամը 28:30-30-30-ի սահմաններում։ Նա գնացել է Չիապը, որտեղ ձուկ բռնի, այդ մոմենտին դիպուկահարը սկսել է կրակել։ Ոտ կրակոցից հետո երկուսը կպել է Աղասին։ Ծնգից ներքաշ, ոտի ծնգից ներքև մկանային հյուսվածքով անցել է, իսկ մյուսն էլ ձախ ոտքի կրնգի մոտ է եղել, չերծել է։ Ափի մոտ է եղել, որից հետո անցել է պատի հետ եւ պահպանում են մեր զինվորականներն են օգնել նրան այդ վիրավոր տեղից խանելու համար, տեղափոխել են Իջևանի հիվանդանոց։ Առողջությունը լավ է։ Քննչական կոմիտեի Տավուշի մարզային քննչական վարչությունը հարուցել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ ազգային ատելության շարժառիթով Ադրբեջանի մարտական դիրքերից սպանության փորձ կատարելու դեպքի առիթով։ Ջողազի ջրամբարի ափին ձուկ որսալու ընթացքում Ադրբեջանի Հանրապետության ջրամբարի հակառակ ափին տեղակայված մարտական դիրքից կրակել են Աղասի Թամրազյանի ուղղությամբ։ Թամրազյանը ճանաչվել է տուժող եւ հարցաքննվել է, նշանակվել են դատաբժշկական, դատաձգաբանական եւ դատահետքաբանական համալիր փորձաքննություններ։ Ադրբեջանական կողմը երեկ գիշեր կրակել է Տավուշի մարզի սահմանամերձ մի քանի գյուղերի ուղղությամբ, որոշ դեպքերում էլ հայկական կողմը պատասխանել է հակառակորդի կրակոցներին։ Այս մասին հայտնել է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները այցելել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում կալանավորված դիվերսանտներ ադրբեջանի քաղաքացիներ Շահբազ Գուլիևին եւ Դիլհամ Ասկերովին։ Կարմիր խաչի միջազգային կազմակերպության Երևանի պատվիրակությունը հայտնել է, որ այցելությունը տեղի է ունեցել դեկտեմբերի 9-ին, որի ժամանակ փոխանակվել են նամակներ։ Երեկ կայացել է դիվերսանտների հերթական դատական նիստը։ Վերջապես կհնչի, թե Դիլհամ Ասկերովի եւ Շահբազ Գուլիևի համար ինչ պատժաչափ է պահանջելու մեղադրողը։ Սպանված Սմբատ Սականյանի հարազատներին ամենաշատն այդ հարցն էր հուզում։ Դատական նիստը սկսվում է, սակայն Շահբազ Գուլիևի դատապաշտպան Արկադի Իսրայելյանը առողջական խնդիրների պատճառով չի ներկայացել նիստին։ Իսրայելյանը գրավոր միջնորդությամբ խնդրում է նիստը 1 շաբաթով հետաձգել։ Դատախազը դեմ չէ, քանի որ մեղադրական ճառից հետո դատապաշտպանը ռեպլիկի իրավունք ունի, ինչից չի կարողանա օգտվել, եթե ներկա չէ։ Նույն հիմնավորումն է բերում նաև Դիլհամ Ասկերովի պաշտպան Էրիկ Բեգլարյանը։ Ամբաստանյանների հարցը թողնում են դատարանի հայեցողությանը։ Նախագահողը հայտարարում է, դատական նիստը ընդհատվում է 1 շաբաթով։ Դատարանում իմ գոլեգան պիտի լսի դատախազի ճառը եւ օգտվի, որից հետո օգտվի ռեպլիկայի իրավունքից, ուստի այդ կապակցությամբ հետաձգվել է դատական նիստը։ Դատարանի այդ որոշումից դժգոհ են Սմբատ Սականյանի հարազատները։ Սպանված պատանու մայրը կոչ է անում վերջ տալ դատավարությանը եւ ամենայն խստությամբ պատժել որդուն սպանողին։ Ես հասկանում եմ դժգոհ կողմի մտահոգությունը, այն որ նա կորցրել է իր երեխային։ Չնայած հուզական գնահատականներին, դատական նիստն առանց միջադեպերի անցավ, այն կվերսկսվի դեկտեմբերի 19-ին ժամը 10-ին։ Մարինե Մկրտչյան, Աշոտ Գասպարյան, Էպիկենտրոն, Արցախ։ Հայոց ցեղասպանության իրագործող հիմնական դահիճներից մեկի Ջեմալ Փաշայի թոռը օրերս Հայաստանում էր։ Եկավ հերթական ներողությունը խնդրեց իր պապի հանցանքների համար եւ կոչ արեց երկու ժողովուրդների հաշտեցման, բայց ասաց մի միտք, որը դարձավ հայ հանրության զայրույթի եւ բողոքի պատճառ։ Հասան Ջեմալը ավազակ անվանեց Թալյատ Փաշայի մահապատիժն իրագործած հայ ազգային հերոս Սողոմոն Թելերյանին։ Ջեմալների սպառվող Գերդաստանի 100-ամյա ոտիսականի մասին է իմ գործընկեր Նայիրի Հոխիկյանի տեսանյութը։ Հասան Ջեմալը թուրք հայտնի լրագրող է, հեղինակություն Թուրքիայի հանրության համար։ 100 տարի առաջ այդպիսի հեղինակություն էր Հասանի պապը, Օսմանյան Թուրքիայի ծովային նախարար Ահմեդ Ջեմալ Փաշան։ Թալյաթի ու Էնվերի հետ հենց նա նախաձեռնեց եւ իրականացրեց առնվազն 1.5 միլիոն հայերի կոտորածը։ Ցեղասպանությունից 1 դար անց Ջեմալի թոռը խոստովանում է, որ պապը հանցագործ է։ Գիտի, որ նրա մահվան դատավճիռը 1922-ին Թիֆլիսում հայ վրիժառուներն են իրականացրել։ Թեև Հասան Ջեմալը ընդունում է ցեղասպանության եղելությունը, բայց առաջին անգամ եւ հենց Հայաստանում օրերս համարձակվեց ավազակ անվանել Նեմեսիսի վրիժառուներին։ 1948-ին, երբ սկսվեց հայ ազգային գաղտնի բանակ Ասսալայի գործունեությունը,
Շատ թույլ գործիչներ, որ զոհ գնացին հենց իմ ընկերներն էին, բայց եկեք մենք չտրվենք պատմությանը, պատմությունը թող մեզ գերի չվերցնի։ Չեմ ուզում մոռանանք, բայց գերի չդառնանք։ Թուրքիան պետք է առերեսվի իր պատմությանը, իսկ Հայաստանը պետք է բուժվի։ Հայերի եւ թուրքերի միջև մեծ պատ կա եւ այն պետք է վերացվի։ Իմ պապ Ահմեդ Ջեմալին սպանող հայ վրիժարուները ավազակներ էին, բայց ես նրանցից մեկի թորանը 2009 թվականին հանդիպել եմ Հարվարդում եւ մենք մտերիմ ընկերներ ենք դարձել։ Սողոմոն Թեհլերյանին, Արշավի Շիրակյանին, Արտաշես Գևորգյանին եւ Նեմեսիս գործողության մյուս անդամներին ավազակ անվանելը զայրույթի ու դժգոհության ալիք բարձրացրեց հայ հանրության մեջ։ Հասան Ջեմալը կարճ ժամանակ անց փորձեց հարցազրույցում պարզաբանել, որ հայերին վիրավորելու մտադրություն չի ունեցել, բայց ստացվեց ունգ շինելու տեղ աչք հանելու պատմություն։ Ես այդ պահին օգտագործեցի ավազակ բառը, գուցե պետք է ասեի խումբ, խմբավորում։ Կարծում եմ, որ իմ մեկ ժամանոց ելույթում ես ավելի կարևոր երկխոսության վերաբերյալ բաներ ասացի։ Միգուցե նրանց պետք էր մի բան, որ իմաստազրկեին այս ամենը, թուրքերեն այլ կերպ չգիտեի ինչպես անվանել, բայց դուք փորձեք իմ տեսանկյունից էլ նայել։ Ինչ ասեի իմ պապին սպանողներին, ծափահարեի, իմ մահացած դիվանագետ ընկերների համար ցավ չապրեի։ Ասածները սակայն չեն խանգարում, որ ես ճիշտ ընկալեմ եղելություն ու այն անվանեմ ցեղասպանություն։ Մենք պետք է կարողանանք միմյանց հետ զրուցել, հասկանալ, կապի մեջ լինել։ Թուրքիայում Հասան Ջեմալը բազմաթիվ հրապարակումներ ունի ցեղասպանության ճանաչման ու արևմտյան Հայաստանում այսօր ապրող հայերի մասին։ Հաճախ է ենթարկվել իշխանության ճնշումներին ու ստիպված եղել գաղափարների առերես հետ քայլ անել։ Ստամբուլում նրան մեղադրում են թուրք ազգայնամոլները Օսմանյան կայսրության երբեմնի ղեկավարներից մեկի հետնորդը լինելով նրան չփառաբանելու եւ ցեղասպանություն բառը օգտագործելու համար։ Հեղինակած գրքում Հասան Ջեմալը փորձում է արդարացնել Ջեմալ Փաշային, նրան վերագրել մարդկային բարության հատկանիշներ, ցավ հայերի զանգվածային կոտորածի համար։ Ասում է հայերի առաջ փորձել է բացել հրեշ Ջեմալի իրական կերպարը, թերևս չգիտակցելով, որ ջեմալների չորացող Գերդաստանը երբևէ չի կարողանա ազատվել հրեշի պիտակից, իսկ Ահմեդ Ջեմալին ոչնչացրած հայ վրիժառուները առնվազն ազգային հերոսներ են։ Ազգային աքսիոմաներ կան, որոնք երկխոսության կամ ապացուցման կարիք չունեն։ Նաիրի Հոխիկյան, Էպիկենտրոն։ Միջազգային նորություններն տեսաշարով կներկայացնիմ գործընկեր Ֆրիդա Ղազարյանը։ ՄԱԿ-ի հումանիտար հարցերը համակարգող վարչությունն արձանագրել է Ուկրաինայում զինադադարի պահպանում։ Կողմերի հայտարարած լռության օրը սկսվել էր դեկտեմբերի 9-ին, որի ընթացքում չեն զոհվել խաղաղ բնակիչներ։ Զեկույցը նշում է, որ վարչության թիմը Ուկրաինայի արևելքի ռազմավարական ծրագիր կներկայացնի դեկտեմբերի 17-ին Կիևում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Ջոն Քերին եւ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հանդիպելու են դեկտեմբերի 15-ին Հռոմում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության ներկայացուցիչ Մարի Հարֆի խոսքով հանդիպմանը քննարկելու են Մերձավոր Արևելքի, Իսրայելի, Հորդանանգետի արևմտյան ափի, Երուսաղեմի վիճակը, խոսելու են նաեւ ՄԱԿ-ի նախաձեռնությունների մասին։ Հանդիպման օրակարգի հարցերից են նաեւ ուկրաինական եւ սիրիական հիմնախնդիրները, ասված է հաղորդագրությունում։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը առաջին տեղն է զբաղեցրել այս տարվա ամենաազդեցիկ անձնավորությունների վարկանշային աղյուսակում, որը կազմել է France Press գործակալությունը։ Այդ ցուցակում տեղ են գտել նաև Իսլամական պետություն արմատական խմբավորման ղեկավար Աբու Բաքր Ալ-Բաղդադին եւ նիգերիացի աշակերտուհիները, որոնց առևանգել էին Բոկո Հարամի իսլամիստները։ Այս տարվա ցուցակում տեղ են գտել նաև Իսլամական պետություն խմբավորման առաջին զոհ ամերիկացի լրագրող Ջեյմս Ֆոլիի ծնողները Դիանա եւ Ջոն Ֆոլիները։ Ցուցակը, որում ընդհանուր առմամբ տեղ է գտել 10 անձ, կազմվել Associated Press-ի լրագրողների շրջանում կատարված հարցման շնորհիվ, որին մասնակցել է գործակալության խմբագրության 380 աշխատակից։ Ֆրանսիայի խորհրդարանը հունվարին կքննարկի էվթանազիայի մասին օրինագիծը, որը բժիշկներին թույլ կտա անբուժելի հիվանդներին քնեցնել բժշկական միջոցներով, մինչև նրանց կյանքի ավարտը, որպեսզի թեթևացնեն մահամերձ մարդու տառապանքը։ Օրինագծի հեղինակների կարծիքով այդ միջոցը առանձին դեպքում կարող է կիրառվել նաև այն մարդկանց նկատմամբ, որոնք չեն կարող կյանքին վերջ դնելու մասին ինքնուրույն որոշում կայացնել։ Օրինագիծը իրավական ուժ է տալիս նաև հիվանդի կյանքին վերջ տալու մասին գրված ցանկությանը, որը այժմ չի կիրառվում։ Ֆրանսիայում 2005 թվականից մահանալու իրավունքի մասին օրենքը, որը ենթադրում է, որ այն դեպքում, երբ բուժման նպատակով կիրառվող միջոցները անօգտակար կամ անհամաչափ են լինում, կարող են դադարեցվել, թույլ տալով մարդուն հեռանալ կյանքից։ Իր լիազորությունների ավարտից հետո թոշակային տարիքի հասնելու ժամանակ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը կարող է հավակնել ամսական 15,000 եվրոյի։ Հրապարակել է Ֆրանսիայի նախագահի գրասենյակը, հերքելով տեղեկությունը, թե Օլանդի թոշակը 36,000 եվրո է կազմելու։ Ֆրանսիական զանգվածային լրատվամիջոցները նաև տվյալներ են հրապարակել, որոնց համաձայն այժմ Օլանդի կարողությունը կազմում է 1 միլիոն եվրո։ Նա տուն ունի լազորել օղափին, որը գնահատվում է 800,000 եվրո։ Նաև երկու բնակարանների համասեփականատեր է Կաննում։ Այդ բնակարաններում նրա բաժինը գնահատվում է 370,000 եվրո։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։
Նորք Մարաշ բժշկական կենտրոնը նշում է հիմնադրման 20-ամյակը։ Տոնական միջոցառմանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Առողջապահության բնագավառում մատուցած նշանակալի ծառայությունների, ներդրած անձնական մեծ ավանդի, մասնագիտական բարձր կարողությունների եւ հմտությունների, ինչպես նաեւ բազմամյա վաստակի համար կենտրոնի մի խումբ աշխատակիցներ նախագահի հրամանագրերով պարգևատրվել են Հայաստանի Հանրապետության պետական պարգևներով, մեդալներով եւ կոչումներով։ Իսկ ահա Նորք Մարաշ բժշկական կենտրոնի սրտային վիրաբույժ Հակոբ Հովակիմյանը, որի շնորհիվ նաև հիմնվեց կենտրոնը, հայրենիքին մատուցած ծառայությունների համար պարգևատրվել է 2-րդ աստիճանի մեդալով։ Ահա նրանք, այն բժիշկներն ու մասնագետները, որոնց շնորհիվ երբեմն շարունակում է մեր կողքին մնալ մեր հարազատներն ու մտերիմները։ Մեր սրտերը կարողանում են գրավել շատերը, ամենահասարակ մահկանացուներից մինչև երաժիշտ ու պոետներ, բայց պահպանել կարողանում են միայն այս մարդիկ, օժտված աստվածային կարողությամբ։ 4000 վիրահատություն։ Միայն այսքան սրտի վիրահատություն է բաժին ընկել վաստակավոր բժիշկ Վիլեն Մանուկյանին։ Հաշվեք, քանի հոգի է նրան պարտական իր ապրած յուրաքանչյուր օրվա համար։ Հույսի ու կյանքի հաղթանակի տոն։ Պատահական չէ, որ Նորք Մարաշ բժշկական կենտրոնի 20-ամյակին տրվում է այս բնորոշումը։ Ամենադժվարը վիրահատելը չի։ Ամենադժվարը հավաքել այն թիմը, որը կարող է վիրահատել։ 70-ական, 60-ական թվականներին սրտային վիրաբուժությունը երբ որ սկսվեց, դա բան էր, հրդեհի միջից, այրվող տան միջից մարդ հանելու նման էր, քանի հոգու հաներ, այնքան լավ էր, բայց մնացած մասը այնտեղ այրվում էր։ Այսօր այդպես բան չկա, այսօր սրտային վիրաբուժությունը շատ կանխատեսելի արդյունքներ պետք է ապահովի, հակառակ դեպքում այդ կենտրոնը չի կարող նորմալ համարվի։ 2 տասնամյակ ու հսկայական աշխատանք, հազարավոր վիրահատություններ ու փրկված կյանքեր, նրանց հարազատների հույսով ու հավատով լեցուն հայացքներ։ Երկրորդ մանկական կլինիկայի սրտի արատների եւ ռևմատոլոգիայի բաժնի հիման վրա ստեղծված Նորք Մարաշ բժշկական կենտրոնը հպարտանալու շատ բան ունի այսօր։ Տարածաշրջանում ունի ուրույն տեղը շնորհիվ այն հիմնադիրների, որոնց անունները հիացմունքով ենք տալիս։ Ու նրանց մեջ իր համեստ կեցվածքով առանձնանում է Հակոբ Հովակիմյանը։ Հրերի գալը եւ մեր ծրագրերի ամփոփումը բերեց այդ արդյունքին, որ մենք պետք է ունենանք սրտի վիրաբուժության կենտրոն։ Ինչը նպաստեց դրան, էնտուզիազմը բոլորի, համախմբվածությունը։ Դոկտոր Հրայր, Միացյալ Նահանգներում ապրող բժիշկը մեր երկրի համար ամենադժվարին պայմաններում եկավ Հայաստան ու Լիդիա Մուրադյանի հետ ստեղծեց այն թիմը, որի շնորհիվ այսօր Նորք Մարաշ կենտրոնում կա այն, ինչ կա։ Իրեն բնորոշ համեստությամբ էլ ֆիլմում խոսում է սրտի վիրաբույժը։ Վիրահատությունից հետո ասլեց շնորհակալություն թիմին, թե ոչ։ Հաճախ է այս հարցն իրեն տվել բժիշկ Հովակիմյանը։ Տարի հետո թեր չգիտեմ միշտ բացանավորը։ Ասել շնորհակալություն թե չէ։ Դրա համար քիչ առաջ մանը բարձ ճիշտ որոշեցի, դանդրեցի գլարձան, ես ոդի շնորհակալություն չեմ հայտնում։ Ես բարձրապես ասում եմ, այնքան շատ եմ սիրում եմ բոլորին, որոնք մասնակից են մեր այս գործին։ Շնորհակալության հերթը Հայաստանի Հանրապետության նախագահինն է։ Նորք Մարաշ բժշկական կենտրոնի մի խումբ աշխատակիցներ առանձնակի վերաբերմունքի են արժանանում, իսկ ահա Հրայր Հովակիմյանը հայրենիքին մատուցած ծառայությունների համար պարգևատրվում է 2-րդ աստիճանի մեդալով։ Ուզում եմ բոլորի շնորհավորել բժշկական կենտրոնի 20-ամյակի կապակցությամբ, բայց առաջերտին նրա որակյալ գործունեության համար։ Ու նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել կենտրոնի բոլոր աշխատողներին, բժիշկներից մինչև պահակ։ Շնորհակալ եմ։ Քրիստինե Սուքեսյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Առողջապահական համակարգում օրը առանձնացել է մի քանի կարևոր իրադարձություններով։ Մի քանի տարի տևած շինարարությունից հետո այսօր շահագործման են հանձնվել Մարտակերտի շրջանային բուժմիավորման պոլիկլինիկայի և Մարտունու շրջանային բուժմիավորման նոր մասնաշենքերը։ Ծրագիրն իրագործվել է Vivatel MTS ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Իրիկյանի և Արցախի կառավարության համաֆինանսավորմամբ։ Բուժանձնակազմների աշխատանքային նոր պայմաններին պաշտոնատար անձանց ուղեկցությամբ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն է ծանոթացել։ Ուղիղ 3 տարի առաջ Ամանորի նախորյակին շահագործմանը հանձնվել Մարտակերտի շրջբուժմիավորման նոր շենքը։ Պոլիկլինիկայի մասնաշենքին պետք էր սպասել ևս 3 տարի։ 7 տարի տևած շինարարությունից հետո համալիրը հանձնում են հասցեատերերին։ Արտոնոշի ծառայությունների համար նախատեսված են ռենտգենային հետազոտության, էլեկտրասրտագրաֆիայի, գերձայնային հետազոտության 2 կաբինետներ, ընդհանուր կլինիկական և բիոքիմիական լաբորատորիաներ, որոնք զինված են անհրաժեշտ սարքավորումներով։ Բժիշկը այդպիսի պայմանում աշխատելուց իրեն շատ լավ պիտի զգա։ Սա գոտեպնդիչ է, սա խրախուսիչ է,
Սա զորություն է տալիս։ Բացման արարողությանը ներկա է նաև Մարտակերտի պատվավոր քաղաքացին։ Նրան է հանձնվում Արցախի քարտեզը, որպեսզի մարդասիրական գործունեությունը սփռվի ամբողջ երկրում։ Հայ լինելով չեն կարող գտնվել մեր հայրենագիցներից անդարբեր թիրքում եւ միան մտածենք մեր եսի մասին կամ մեր գրվանի մասին։ Եվ որ մեր շուրջը ավելի լավ լինի, մենք ավելի ոգևորված կլինենք, մենք ավելի հբարտ կլինենք, մենք ավելի պատասխանատու կզգանք, որ մեր գործունեությունը կարողանանք շարունակել։ Տոնելու առիթ ունեն նաև մարտունեցիները։ Տարիներով բժիշկներն այստեղ աշխատել են բուժօգնության համար ոչ պատշաճ պայմաններում։ Խոսքը ինչպես շենքային պայմանների, այնպես էլ բուժսարքավորումների մասին է։ Շատ ուրախ ենք, շատ ենք սպասել, հիմա լավ կաշխատենք։ Հիվանդանոցային նոր շենքը Արցախի կառավարության, Հայաստան համահայկական հիմնադրամի եւ Vivassel MTS ընկերության համագործակցության արդյունք է։ Ինչի ենք մենք շատ կարևորում նմանատիպ կենտրոնների ստեղծումը, որտեղ նրանք հիմք են հանդիսանում, որ մենք կարողանանք եւ մենք ժամանակ չունենք, ուղղակի սրընթաց քայլերով պետք է զարգացնենք Արցախի առողջապահական համակարգը իշա եւ ի նպաստ ժողովրդի առողջության բարելավման եւ ամրապնդման։ Մարինե Մկրտչյան, Մհեր Մկրտչյան, Էպիկենտրոն, Արցախ։ Արհեստական բեղնավորման շնորհիվ մեր երկրում հազարավոր կանայք արժանանում են մայր դառնալու երջանկությանը։ Արագիլ հիմնադրամի միջոցով եւ Էրեբունի բուժկենտրոնի աշխատակիցների հոգատարության շնորհիվ հերթական երկվորյակն է լույս աշխարհ եկել։ Ամուսնությունից 10 տարի հետո երեխաներ ունեցած երջանիկ մայրիկի մասին է իմ գործընկեր Նայարա Պողոսյանի տեսանյութը։ Չեմ կարող ասեմ դեռ։ Մեկի անունը Ալենա, մեկինը Ալեքս։ Իրականության զգացումը Լուսինեն պահի տակ կորցնում է, երբ հիշում է, թե ինչի միջով է անցել մինչև մայրանալը, չի կարողանում խոսել ապրումների մասին, հուզվում է եւ արտասուքները ասում են ամեն ինչ։ Ամուսնությունից 10 տարի հետո 40 տարեկանում արհեստական բեղմնավորման շնորհիվ միանգամից 2 որդի է ծնվել։ Տղաներն իրենց շատ լավ են զգում, Լուսինեն երջանիկ։ Շատ ընտիր 2 տղա, 2 կիլո 500 եւ 2 կիլո 450 գրամ քաշով։ Եվ նորից պետք է ես իմ խորին շնորհակալությունը հայտնեմ նաև պարոն Կուշկյանին, մեր տնօրինությանը, Հանձինս Կուշկյանին, որ ստեղծել է նման պայմաններ եւ Էրեբունու ծննդօգնությունը այսօր իր բարգավաճման փուլում է գտնվում։ Էրեբունի բուժկենտրոնի տնօրինությունը ոչ միայն հոգ է տանում նորածինների ու նրանց մայրիկի մասին, այլև հաճելի անակնկալներ մատուցում, բոլորին նվերներ են տալիս։ Զույգ որդիների լույս աշխարհ գալուն նպաստել է Արագիլ հիմնադրամը, իրականացնելով Լուսինեի մայրանալու երազանքը։ Նա երախտապարտ է հիմնադրամին ու Էրեբունու բժիշկներին։ Էրեբունու բժշկական կենտրոնի ծննդօգնության փոխտնօրեն Անդրանիկ Պողոսյանին եմ շնորհակալություն ուզում հայտնել իր լավ գործունեությունը առաջ տանելու եւ վերջացնելով ինձ մայրացնելու համար։ 400 երեխա ավելի է ծնվել այս տարի Էրեբունի բուժկենտրոնում, քան անցյալ տարի։ Տարվա ծնունդների թիվը մոտենում է 4000-ի, որից 60-ը ծնվել է արհեստական բեղմնավորման շնորհիվ։ Նայրա Պողոսյան, Ժիրայր Հաբեցյան, Էպիկենտրոն։ Իտալական աշխարհահռչակ կահույքի սրահն Ատուցին Հայաստանում ներկայացրել է Revive դյուրաշարժ եւ ճկուն բազկաթոռը։ Կահույքի սրահում տեղի ունեցած նոր տեսական ու շնորհանդեսին ներկա են եղել Հայաստանում Իտալիայի դեսպանատան ներկայացուցիչները, Իտալիայից ժամանած Ատուցին ընկերությունը ներկայացնող հյուրեր եւ իտալական բարձրաճաշակ ապրանքանիշը գնահատող հայ հաճախորդներ։ Revive, այլ կերպ ասած կատարյալ հանգիստը երաշխավորող բազկաթոռ։ Իտալական բարձրաճաշակ կահույքի սրահն Ատուցին Հայաստանում ներկայացրել է աշխարհում առաջին եւ միակ դյուրաշարժ ճկվող բազկաթոռը։ Ատուցին այսօր սպառողին առաջարկում է իր նմանակը չունեցող դյուրաշարժ բազկաթոռներ, որը արձագանքում է մարդու ցանկացած շարժմանը։ Ցանկացած մարդ, եթե ունենա տանը այսպիսի մի բազկաթոռ, կարող է բավարարել իրան հանգիստ 5-10 րոպե հանգստանալու դեպքում, ասենք, բարի բավարարա հանգիստ ապահովելու համար, որովհետև շատ հարմարավետ է։ Հարմարավետություն եւ որակ։ Երկար տարիների ջանք ու մեծ ներդրում պահանջող Revive բազկաթոռը ընդօրինակում է մարմնի անգամ աննշան շարժումը։ Today is an extremely important day for Natuzzi. Այսօր շատ կարևոր օր է Նատուցիի համար։ Բացի որակյալ եւ նրբաճաշակ ապրանք ներկայացնելուց, Նատուցին մտածում է նաեւ սպառողի հանգստի մասին։ Իսկ Revive-ը երաշխավորում է յուրաքանչյուրի կատարյալ հանգիստը։ Կարող եմ վստահ ասել, որ այն հեղափոխություն է բազկաթոռների արտադրության մեջ։ And the focus is relaxed. Յուրաքանչյուր շարժում
Ինքը կրկնօրինակում է եւ ոչ մի ուղում չի կատարում։ 120 կիլոգրամից ավել քաշ ինքը իրեն վրա կարող է պահել։ Ունի հատուկ մեխանիզմ, որը հավասարաչափ բաժանում է բոլոր մասերի վրա քաշը եւ տրվում է 5 տարվա երաշխիք։ ՆԱՏՕ-ի նոր տեսականու շնորհանդեսին ներկա Հայաստանում Իտալիայի դեսպանատան ներկայացուցիչները վկայում են, որ ՆԱՏՕ-ին հայ-իտալական գործակցության լավագույն ապացույցն է։ Сотрудничество между нашими двумя странами. Մեր երկու երկրների միջև գործակցությունը կարող եմ ասել բարձր մակարդակի վրա է։ Դրա լավագույն օրինակը ՆԱՏՕ-ի Հայաստանի ներկայացուցչությունն է։ ՆԱՏՕ-ի բրենդը եւ նրա արտադրանքը ներկայացնելու կամ շնորհանդեսի կարիք չունի։ Ուրախ եմ, որ ամբողջ աշխարհում հայտնի իտալական բրենդը բարձր մակարդակով գեղեցիկ վաճառասրահում ներկայացված է նաեւ Հայաստանում։ Որակական բարձր հատկանիշներով աչքի ընկնող իտալական հայտնի ապրանքանիշի բարձրաճաշակ նոր տեսականին Հայաստանում արդեն ունի պահանջարկ եւ գնորդներ, այնպես որ Revive-ը մտածում է յուրաքանչյուրի կատարյալ հանգստի մասին։ Revive վայելեք հանգստի հաճույքը։ Արթուր Ակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ամերիկյան ընկերությունների խումբը 5-րդ բարեգործական աճուրդն է կազմակերպել։ Այս տարի սպորտային ապրանքների վաճառքից ստացված գումարը ևս հատկացվելու է հիվանդ երեխաների բուժմանը։ Սպորտը կյանքի համար այս տարի այսպիսի խորագիր է ընտրել Ամերիկյան ընկերությունների խումբը։ 5-րդ տարին անընդմեջ ընկերությունը կազմակերպում է բարեգործական աճուրդ, որտեղ հավաքված ամբողջ գումարն ուղղվում է հիվանդ երեխաների բուժմանը։ Ամերիաբանկը կրկնապատկում է աճուրդում հավաքված փողը։ Հուսով եմ, որ այս տարի ավելի շատ կհավաքագրենք, քան թե նախորդ տարից։ Նախորդ տարի հավաքագրել էինք աճուրդի ժամանակ մոտ 61 միլիոն դրամ, իհարկե հաշվի առած Ամերիաբանկի ներդրումը, կրկնապատկված գումարը։ Ես դժվարանում եմ ասել այս տարվա ամենաթանկ լոտը ինչ է լինում եւ հուսով եմ, որ շատ կլինի։ Պրոֆեսիոնալ բռնցքամարտիկներ, աշխարհի չեմպիոններ Արտուր Աբրահամի եւ Վիկ Դարչինյանի կաշվեձեռնոցներից ստացված գումարը կազմել է 4 միլիոն 150 հազար դրամ։ Աճուրդի ընդհանուր գումարը 30 միլիոն 600 հազար դրամ, որը Ամերիաբանկը կրկնապատկել է։ 22 լոտ է ներկայացված այս աճուրդին։ Մենք օնլայն ցանցով, նաև վեբ կայքի միջոցով իրականացնելու ենք այլ իրերի, այսպես կոչված օնլայն աճուրդ։ Հայաստանի ազգային հավաքականի եւ Դորտմունդի Բորուսիայի ֆուտբոլիստ Հենրիխ Մխիթարյանի մայրը Մարինա Թայշյանը կարծում է, որ այսպիսի միջոցառումները պետք է շատ լինեն, որպեսզի հույսի շունչ արթնացնեն հիվանդ երեխաների համար։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի նախագահ Արթուր Գևորգյանն իր անձնական հավաքածուից 2 ձեռնոց էր նվիրաբերել։ Հենրիկը հնարավորին չափով հենց որ ազատ ժամանակ է ունենում, ինքը հայտնում է իր ցանկությունը գնալ այդպիսի մանկատներ կամ այդպիսի այցեր անի տարբեր տեղեր Հայաստանի, որտեղ կարողանա իր օգնությունը ցուցաբերի մարդկանց։ Երբ իմացա նախաձեռնության մասին, իմ ասած հավաքածուն, որը պատից կախած էր, այսպես կոպիտ ասած, հիմա ավելի լավ նպատակին կծառայի։ Նախորդ 4 տարիների ընթացքում կազմակերպված աճուրդում հավաքվել է 300 միլիոն դրամ, որի շնորհիվ փրկվել է ավելի քան 100 երեխայի կյանք։ Բարեգործները կարող են նաև օնլայն հանգանակությամբ նպաստել բարեգործությանը։ Սիրան Ոսկանյան, Արթուր Սուքեսյան, Էպիկենտրոն։ Քաղաքի փողոցներում հաճախ կարելի է հանդիպել մարդկանց, որոնք ցանկանում են ձեզ ներգրավել իրենց կազմակերպության մեջ, ճիշտ այնպես, ինչպես պատահել է իմ գործընկեր Արմինե Ավետիսյանի հետ։ Եհովայի վկաների քարոզը եւ առաքելական եկեղեցու խորհուրդը առաջարկվող տեսանյութում։ Գնիր վիճակախաղի տոմս ու խնդրի վերին ուժերին, որ քեզ օգնեն բախտդ բացվի։ Շատ հեռու գնալ պետք չի։ Այսօր քաղաքի տարբեր հատվածներում կարող ենք հանդիպել այս մարդկանց, ժպտացող ու բարի, ձեր հոգսը լսելու ու օգնելու մեծ պատրաստակամությամբ լցված։ Եհովայի վկաներ ենք, ինչ որ պետք է կարող եք ստեղից իմանալ, սա մեր վեբ կայքի հասցեն է։ Ժամանակակից մեթոդով աշխատող Սարգիսը պատրաստ է նաև դրսում լսել ցանկացած խնդիր եւ օգնել, փրկության ուղին գտնել։ Ընտանիքը կարող է երջանիկ լինել, աստվածաշնչի վրա հիմնված։ Իմ ընտանիքը ո՞նց կարող է երջանիկ լինել, ինձ բացատրեք։ Կհանդիպենք առանձին ցուցակը։ Եթե ցանկանաք հարցազրույց վերցնել, կարող եք ձեր տվյալները տալ, մենք համապատասխան մարդկանց կասենք կկապնվեն ձեզ հետ։ Թողնում եմ հեռախոսահամարն ու հասցեն, կենտրոն հեռուստատեսություն, սակայն այդպես էլ ոչ մի զանգ չեմ ստանում։ Ես եմ զանգում ու ասում են հետևյալը. Ձեր տվյալը գրանցված է, տեղյակ ենք, որ ուզում եք հարցազրույց վերցնել, կզանգեն։ Կզանգեն, բայց երբ չգիտեն։ Բայրացակամ ու պատրաստական մարդ է պատասխանողը, բարի լինելը իրենց գործն է։ Կարծես խղճի ազատության օրենքների սահմաններում այս ամեն ինչը թույլատրվում է, բայց իրականության մեջ մարդ որսության ինչ-որ մի կերպ է, ձև է, եւ մենք ուղղակի իրենց ուզում ենք հորդորել, ասել, որ իրենք իրականության մեջ քարոզչական գործունեություն պիտի ծավալեն իրենց համայնքից ներս։
Այս մարդիկ ոչ միայն իրենց համայնքի ներսից դուրս են իրենց գաղափարախոսությունը տարածում, այլև մեկ ուրիշ մեթոդ են ձեռնարկել։ Տեր Խորենն է պատմում, թե ինչպես են կրոնական ինչ-որ կազմակերպության անդամ կանայք ազգային տարած հագնում ու ազգային բարքեր քարոզում։ Եկեղեցականն է խորհուրդ տալիս, թե այդքան ազգասեր եք, բանակում ծառայեք եւ մի զբաղվեք մի գործով, որն իրականում ձերը չէ։ Մենք Քրիստոսին 301 թվականից ճանաչել ենք որպես մարդացյալ Աստված, իսկ իրենք էդ էլ չեն ընդունում։ Իսկ իրենք քրիստոնեության հետ էլ կապ չունեն։ Բայց եթե իրենք մտածում են իրենց ուղեղներով, ասենք իրենց ընկալումներով, որ քրիստոնեություն են քարոզում կամ կապ ունեն իրական Քրիստոսի հետ, մեզ համար մարդացյալ Աստված իրենց համար ուղղակի պարզապես Աստծո որդի միայն։ Թող գնան ադրբեջանցիներին քարոզեն, լիքը մուսուլմանական աշխարհներ կան, երկրներ կան, թող գնան այնտեղ քարոզեն։ Տեր Խորենը հորդորում է առաքելական եկեղեցու հետևորդներին, թե խնդիրել ունեք կամ թե նեղության մեջ եք, եկեք եկեղեցի, Աստծո տուն, աղոթեք, մեղքերի թողություն խնդրեք ու ապրեք խաղաղությամբ։ Արմինե Ավետիսյան, Ժիրայր Հաբեցյան, Էպիկենտրոն։ Այսքանով եզրափակում ենք այսօրվա մեր աշխատանքը, մաղթելով ձեզ հաճելի կիրակի ցտեսություն։ Երեսուն հազար հայ ընտանիք ջերմանում է Սկյուրոկ կացարելով։